Ռոսատոմ պետական կորպորացիայի ղեկավար Սերգեյ Կիրիենկոյի Հայաստան այցից հետո ակտիվորեն սկսեց քննարկվել Հայաստանում գործող ատոմակայանի շահագործման ժամկետների երկարաձգման և նոր ատոմակայանի կառուցման հարցը։ Կիրիենկոն Հայաստանի էներգետիկայի նախարարի հետ հանդիպման ժամանակ վստահեցրեց, որ ռուսական միջոցներով ատոմակայանի վերազինումից հետո մի քանի անգամ կմեծանան անվտանգության երաշխիքները։ Մինչդեռ մի շարք մասնագետների խոսքով հայկական ատոմակայանը արդեն վաղուց պետք է փակված լիներ, քանի որ Հայաստանի պես երկրի համար մեծ ճոխություն է ատոմակայան ունենալը։ Տարբեր ատոմակայաններ ունեն անվտանգության տարբեր երաշխիքներ, բայց ընդհանրապես բոլոր ատոմակայանները չկա մի ատոմակայան աշխարհում, որը ընդհանրապես լրիվ երաշխավորված լինի, որ վթար չի լինի։ Ընդհանրապես ատոմակայանների գործունեությունը հիմնականում հաշվում է մոտավորապես 30 տարի, ասենք ծայրահեղ դեպքում 35։ Եվ նաև պետք է մենք նկատի ունենանք, որ ատոմակայանի ռեակտորը, ուրեմն այնտեղ ուրեմն շղթայական ռեակցիայի հետևանքով նեյտրոնների հարվածից եւ այլն, ուրեմն կորցնում է առանցքականությունը։ Այսինքն օրից օր ատոմակայանի ռեակտորի վթարի հավանականությունը մեծանում է։ Նապահպանի խոսքով ատոմակայանի ժամկետների երկարաձգումը վտանգավոր խաղ է։ Նախ իրենք արդեն ժամանակը երկարացրել են, եթե ուրեմն ասեմ, դա ամենասոսկալի վտանգավոր խաղերից է, ամենասոսկալի։ Ուրեմն իսկ ինչ վերաբերում է մնացած հանգույցներին, այնտեղ տասնյակ և հարյուրավոր, ուրեմն հազարավոր կիլոմետր երկարությամբ տարբեր տեսակի խողովակներ կա, սարքեր կա, որոնք ժամանակի ընթացքում, ասենք, որոնք ընդհանուր իրանց համերաշ գործունեությունը ապահովում է ատոմակայանի անվտանգ աշխատանքը։ Մինչդեռ ատոմակայանների շահագործման գիտահետազոտական ինստիտուտի տնօրեն, տեխնիկական գիտությունների դոկտոր Վահրամ Պետրոսյանն առաջին դերատվականի հետ զրույցում չհամաձայնվեց հնչեցված դիտարկումների հետ, պնդելով, որ ատոմակայանը մեր երկրի էներգետիկ անվտանգության երաշխիքն է և դեռ կարելի է մի քանի անգամ երկարաձգել ատոմակայանի ժամկետները։ Կան հիմնավորումներ, որ այն կարելի է ժամկետը տանել մինչև 18 թվականի վերջը, որից հետո ամբողջ աշխարհում նմանատիպ գնում է ընդհանրապես ջուր ջերմատարով ատոմային էլեկտրոկայանների կանքի տևա երկարացման գործընթաց։ Մեր ատոմակայանի նմանատիպ ատոմակայաններ կան և Ռուսաստանում, և Ուկրաինայում, և Արևելյան Եվրոպայում, որտեղ արդեն այդ կյանքի տևողության երկարացման գործընթացը արդեն կատարվել է, մենք նման փորձում ենք։ Այդպիսի ատոմակայաններ կան Նովորոնեժում, այդպիսի ատոմակայան կա Ռուսաստանի Կոլա ատոմային էլեկտրոկայանում, Ուկրաինայի Ռովնոյ ատոմային կայանում և այլն, Ֆինլանդիայի Լոիզա ատոմակայանում, որոնք իրենց նախագծային ժամկետը լրանալուց հետո կա կոնկրետ ծրագիր, համապատասխան այդ ծրագրի, եթե կատարվում են այդ միջոցառումները, ապա 15 տարով, միջև 15 տարով կարելի է երկարացնել այդ ատոմակայանների ուրեմն կյանքի տևողությունը։ Ավելին ասեմ, որոշ ատոմակայանների նմանատիպ ատոմային էլեկտրակայան ոչ միայն 15 տարի, այլ 30 տարի են երկարացրել։ Պետրոսյանի խոսքով ռուսական բարկով ատոմակայանի նորոգման որոշակի աշխատանքներ արդեն իսկ կատարվել են։ Աշխատանքների առաջին փուլը շուտով կմոտենա ավարտին։ Ուսումնասիրություններից հետո
այդ ձևափոխություններից, փոփոխություններից կատարելուց հետո, եթե ասում եք այդ հնամաշ սարքավորումներից ձեր լեզով ասում փոխարինելուց հետո, նոր անվտանգության մակարդակներ կիրառելուց հետո, մենք վստահ կգնանք նրան, որ այդ ատոմակայանի կյանքի տևողությունը կարելի է երկարացնել։ Քանի որ ատոմակայանի, հայկական ատոմակայանը մեր ուրեմն երկրի, այսպես ասած, էներգետիկ անվտանգության ապահովման հիմնական երաշխիքն է։ Ատոմակայանի ժամկետների երկարաձգումից, նորոգումից հետո Պետրոսյանի խոսքով Հայաստանը պետք է մտածի առաջիկա 10-15 տարվա ընթացքում նոր միջուկային էներգաբլոկի կառուցման մասին։ Դա անխուսափելի, մենք պետք է անպայման միջուկային տեխնոլոգիաների տիրապետող երկիր ենք մենք, եւ ափսոս է, որ դա մեր ձեռքից բաց թողնենք։ Մենք այս հիմա մենք շահում ենք, շահեգան ենք դուրս գալիս, եթե մենք երկարացնենք կյանքի տևողությունը 10-15 տարի այդ ընթացքում, գլուցվեն որոշ եւ ֆինանսական հարցեր։ Ինչ վերաբերում է երկրորդ ատոմակայանի կառուցման, ապա Պետրոսյանի խոսքով դա լիովին իրատեսական ծրագիր է, ու թեև որպես ժամկետ նշվում է 2027 թվականը, սակայն մեր զրուցակցի խոսքով 2030 թվականին մենք արդեն իսկ կունենանք երկրորդ ատոմակայանը պատրաստ ճահագործման համար։ Կարծում եմ, որ 30 թվականի սկզբներին մեր 2 թվականին կարծում եմ դա ռեալ է։ Պետք է դա լինի միջին հզորության, 400-ից մինչև 600 սահմաններում։ Սանասարյանը հակադարձում է, նույն տարածքում երկրորդ ատոմակայան կառուցելը տրամաբանության սահմաններից դուրս է։ Ատոմակայանի մոտակայքով անցնում է 5 սեյսմոտեկտոնիկ խզվածքներ, բեկվածքներ, որոնցից մեկը 36 կիլոմետր, 34, 22 եւ իսկ մի բեկվածք անցնում է ռեակտորից ընդամենը 0.5 կիլոմետր, 500 մետր հեռավորության վրա։ Եվ հիմա նրանք ասում են, տեսնում եք, մինչև հիմա վթար չի եղել, մինչև հիմա երկրաշարժ չի եղել, բայց մինչև երբ կայլա ամբողջ բնակչության, հայ ժողովրդի ապական, ուրեմն կապել պատահականությունների հետ։ Պետրոսյանը չհամաձայնեց նաև այս փաստարկների հետ։ Ամենաճիշտ շին հրապարակը դա այդ հրապարակն է, որտեղ հիմա կառուցվել է ատոմակայան։ Ամենաճիշտ հրապարակը ճիշտ է ներել ժամանակին այդ հրապարակը, որովհետև դրա տակ մոտավորապես 400 մետր հաստության բազալտի շերտ կա, որը գնում է միջև Արաքսի ափերը, իսկ դա բերում է նրան, որ սեյսմիկ ռիսկերից մենք կարող ենք որոշ չափով ուրեմն խույս տալ։ Ամեն դեպքում Սանասարյանի խոսքով, եթե կառուցվի էլ նոր ատոմակայանը, այն կլինի մասնավոր, մինչդեռ վաղուց արդեն ժամանակն է կիրառել էներգիայի այլ ընտրանքային աղբյուրներ։ Դեմ պետք է փոխվի քաղաքականությունը էներգետիկայի ոլորտում։ Պետք է ընդհանրապես հնարավորություն տրվի, որ էներգիայի մյուս աղբյուրները նույնպես զարգանան։ Հիմա մենք ունենք բավարար քանակությամբ ջերմ էլեկտրոկայաններ, որոնք լրիվ մեզ կարող են ապահովել, ասենք ջրի եւ մնացածի։ Հիմա մենք կարող ենք, ինչպես աշխարհն է անում, օգտագործել քամու եւ գլխավորապես արևի էներգիա։ Սոնա Հարությունյան, Մարաթ Հովանիսյան, Առաջին հրատվական։ Պաշտոնապես վերագործարկվեց Որոտանի հեկերի համալիրը։ Նախագահ Սերժ Սարգսյանը ներկա է գտնվել Contour Global Hydrocascade ընկերության գրասենյակի բացման արարողությանը։ Ծանոթացել էլեկտրոէներգիայի արտադրությամբ զբաղվող միջազգային ընկերության գործունեությանն ու հայաստանյան գրասենյակի ծրագրերի։ Սերժ Սարգսյանն այցելել է Contour Global Hydrocascade-ի մաս կազմող Տաթև ՀԵԿ։ Հիշեցնենք, որ Որոտանի ՀԵԿ-ի վաճառքի գործարքը գնահատվել է 120 միլիոն դոլար։ Բացի այդ, ամերիկյան կողմը պարտավորվել է առաջիկա 5 տարիներին համալիրում իրականացնել 70 միլիոն դոլարի ներդրում։ Վաճառքի լրամշակված պայմանագիրը Հայաստանի Հանրապետության կառավարությունը ամերիկյան կողմի հետ ստորագրել է 2015 թվականի հունիսի 8-ին։ Որոտանի հեկերի համալիրը ներկայում ապահովում է Հայաստանում արտադրվող էլեկտրաէներգիայի մոտ 15%-ը։ Սա Հայաստանի մասնավորեցված միակ էներգետիկ օբյեկտն է, որը չի պատկանում Ռուսաստանին կամ ռուսական որևէ ընկերության։ Որոշ փորձագետներ այդ առումով գնահատում են, որ Կասկադի վաճառքը այս ընկերությանը հաջողված գործարք է, քանի որ այդպիսով Հայաստանը դիվերսիֆիկացնում է իր էներգետիկ ռեսուրսները, այդպիսով որոշակի հակակշիռ ստեղծելով Ռուսաստանի դաշնությանը։ Այդ գործարքը, սակայն, բուռն քննադատության արժանացավ Հայաստանի քաղաքական դաշտում, մասնավորապես գործարքի սկզբնական փուլում 2014 թվականի սկզբին ոչ իշխանական եռյակի կողմից, ՀԱԿ, Բարգավաճ Հայաստան, Դաշնակցություն, Կուսակցությունների։
Այդ ժամանակ վարչապետը Տիգրան Սարգսյանն էր եւ երյակն իր ողջ հնարավորություններով աշխատում էր նրան պաշտոն անկանել։ Ամերիկյան կողմի հետ Որոտանի վաճառքի բանակցություններն ընթանում էին Տիգրան Սարգսյանի ղեկավարությամբ, եւ այս երեք կուսակցությունները Որոտանի Կասկադի վաճառքը օգտագործում էին նրան քննադատելու համար։ Նրանք գտնում են, որ էներգետիկ այդ օբյեկտը ամերիկյան կողմին է վաճառվել Հայաստանի համար ոչ շահավետ պայմաններով, եւ որ Տիգրան Սարգսյանը, լինելով արևմտամետ գործիչ, ընդունել է այդ պայմանները։ Անցած տարվա ապրիլին Տիգրան Սարգսյանի հրաժարականից հետո Որոտանի վաճառքի գործարքը շարունակվեց։ Տեղեկություններ էին շրջանառվում, որ որոշակի փոփոխություններ են տեղի ունեցել վաճառքի պայմանագրում, և նոր պայմանագիրը կնքվեց այս տարվա հունիսի 8-ին։ Իսկ Տիգրան Սարգսյանի հրաժարականից հետո հատկապես ԲՀԿ-ն ու ՀՅԴ-ն դադարեցին նույն ուժգնությամբ քննադատել հայ-ամերիկյան էներգետիկ այդ գործարքը։ Այդ երկուսից ԲՀԿ-ն կարծես թե ընդհանրապես մոռացավ Որոտանի մասին։ Իր քննադատությունները շարունակեց միայն հակառակ։ Խորհրդարանում խմբակցության քարտուղար Արամ Մանուկյանն անցած շաբաթ կառավարության հետ հարց ու պարտասխանի ժամանակ Հովիկ Աբրահամյանին հարց ուղղեց, հայտարարելով, որ Որոտանի Կասկադի վաճառքի հանվելուց ընդամենը երկու շաբաթ անց գնորդ կազմակերպությունը դիմել է Հայաստանի 3 բանկերին և նրանցից 90 միլիոն դոլարին համարժեք դրամ վարկ է վերցրել, գրավ դնելով Կասկադի սեփականությունը։ Ստացվում է, որ այն կազմակերպությունը, որով այսպես թնդում էր, որ լուրջ ներդումներ պետք է արվի, Control Global-ը, որը օֆշորում գրանցված է, և առևտրային կազմակերպություն է, ոչ թե էներգետիկ ոլորտի կազմակերպություն, գործարք իրականացնելու համար վարկ է վերցրել, առևտրային վարկեր Հայաստանի բանկերից։ Ստացվում է, որ այդ գործարքի գումարները Հայաստանից է վերցվել, որպեսզի Հայաստանի բյուջե մուտքը արվի այդ 90 միլիոն դոլարը գործարք իրականացնելու համար։ Պատասխանը հետևյալն է, այո, ոչ ամբողջովին, այսինքն 90 միլիոն դոլար վարկ չի վերցրել, բայց վարկային ռեսուրսները այստեղ ներգրաված են։ Ավելին, ճիշտ է արդյոք, որ գրավադրել է իր ձեռքբերած բաժնետոմսերը, պատասխանը հետևյալն է, այո, դրանք գրավադրված են, և ոչ միայն բանկերին, այլ նաև Հայաստանի Հանրապետության կառավարության օգտին։ Մեծ-մեծ խոսում ենք, չէ՞, այսպես ներկայացնում ենք, հեսա տեսեք ինչեր են անել։ Եկել են Հայաստանից վարկ են վերցրել ու մուծել են Հայաստանին, ու դուք դա ներկայացնում եք տնտեսական, այսպես գարանտիոս հաջողված գործարք, ինչ տվեք վարկը, ես գամ վերցնեմ այդ վարկը այդքան նույն պայմաններով, երկու-երեք տարի հետո փակեմ։ Control Global ընկերության հայաստանյան գլխավոր ներկայացուցիչ Արա Հովսեփյանը Որոտանի հեկերի համալիրի բացմանը, անդրադառնալով շրջանառվող այս տեղեկությանը, նշել է, որ հայաստանյան բանկերից վերցրել են ընդամենը 28 միլիոն դոլար, 90-ից, այսինքն 1/3-ից ավելի քիչ։ Վերցրել են, քանի որ այդ գումարները հասանելի են և փոխշահավետ տարբերակ է եղել բանկերի համար, այն ավելի հուսալի բիզնես ներդրում է։ Հիշեցնենք, որ Որոտանի հեքի բնական ռելեֆի թեկությունն այնպիսին է, որ Հայաստանում արտադրվում է ամենաէժան էլեկտրաէներգիան։ Եթե էժան արտադրվող համարվող Հայաստանի ատոմականի արտադրված 1 կիլովատ էլեկտրաէներգիան արժե 10.4 դրամ, ապա Որոտանի 1 կիլովատ էլեկտրաէներգիան արժե 9.1 դրամ։ Control Global ընկերության հայաստանյան գլխավոր ներկայացուցիչը, անդրադառնալով սակագնի փոփոխության հարցերին, նշել է, որ Որոտանի համալիրը եկող տարեսկզբից արդեն մոտ 50%-ով կբարձրացնի հեցին վաճառող հոսանքի գինը, 9 դրամից դարձնելով 13։ Ընկերության կարծիքով, սակայն, թանկացումն ազդեցություն չի ունենա սպառողների սակագնի վրա։ Հայաստանի իշխանությունները դեռ շատ անելիքներ ունեն բիզնես միջավայրը բարելավելու համար։ Կարծում է Հայաստանում Չեխիայի արտակարգ և լիազոր դեսպան Պետր Միկիսկան։ Մեր իրականությանը ծանոթ Չեխ Պաշտոնյան այստեղ ներդրումներ անել ցանկացող իր համերկրացիներին խորհուրդներ ունի։ Ներդրումների համար վստահաբար գյուղատնտեսությունն է նպաստավոր։ Խորհուրդ չէի տա ներդրումներ անել մնացած բոլոր ոլորտներում, և հատկապես էներգետիկա, հիդրոկայաններ, սննդի վերամշակման ոլորտ։ Ըստ նրա, Չեխիայի և Հայաստանի միջև առկա բարձր քաղաքական կապերին ճում է տնտեսական հարաբերությունների մակարդակը։ Հայաստան եվրոպական ապրանքներ ներմուծելիս բախում ենք մաքսային турքերին, այն ռեժիմի, որը կա ընդհանուր եվրասիական տնտեսական միությունում։ Դա խոչընդոտում է մեր արտահանումներին դեպի Հայաստան։ Չնայած սրան և ԵՏՄ-ի անդամ լինելուն, եվրոպացիները չեն դադարում օգնել Հայաստանին զարգանալու։ Դեսպանի խոսքով, ներկայումս Հայաստանի համար գործում են լավագույն պայմանները եվրամիության հետ առևտուր անելիս։ Հայաստան ընդգրկվել է GSP և GSP+ բարենպաստ առևտրի ռեժիմում, և սա հայկական ապրանքների մուտքը
Եվրամիության շուկա դարձրել է ամբողջապես զերծ մաքսային турքերից։ Վերջերս հայաստանյան տուր օպերատորները հանդես են եկել բազմամակով, հայտնելով Չեխիայի դեսպանատանը հարցազրույցների համար գրանցվելիս հանդիպող դժվարությունների մասին։ Դեսպան Միկիսկան հրաժարվում է մեկնաբանել իրավիճակը, պնդելով, թե այսօր այլ նպատակով է հանրությանը հանդիպում։ Գործընկերներ գտնելու հույսով Հայաստանը եկել համեմունքների և համայն խառնուրդների արտադրությամբ զբաղվող Triumph International ընկերության ներկայացուցիչը։ Страна Армения для нас очень интересна, да, поскольку у нас есть информации о вкусовых предпочтениях потребителя. Также у нас есть о экономике Армении информации. И на данный момент мы интенсивно ищем представителя и, соответственно, хотим развивать плодотворную работу и с конечными потребителями мясокомбинатами. Հայ-չեխական գործարարակապերը զարգացնելու համար Չեխական դեսպանատան կազմակերպած բիզնես սեմինարին մասնակցում են տասնյակ գործարարներ երկու երկրներից։ Հայաստանի դատարանները կալանքի միջնորդությունների 94.5%-ը բավարարել են, մինչդեռ մերժել գրավով ազատ արձակելու միջնորդությունների 81%-ը։ Սրանք նախորդ տարվա տվյալներն են։ Երբ որ մենք ասում ենք, որ կալանավորումները շատ են կիրառվում, մեզ ասում են, որ դե գիտեք, դա ծանր եւ առանձնապես ծանր դեպքերն են դրա համար կալանավորում, մենք գրավի միջնորդությունների տոկոսը վերաբերում է միայն ոչ ծանր եւ միջին ազգացություններին։ Դատավոր մնացական Մարտիրոսյանը համաձայն չէ, որ Հայաստանում կալանավոր որումն է համատարած ընտրվում որպես խափանման միջոց։ Խափանման միջոց կալանավորումները կիրառել են այն դեպքում, երբ դրանք ակնհայտորեն անհրաժեշտ են, երբ գոյություն ունի անմիջականորեն միջամտելու վտանգ։ Կալանքը այլ ընտրանքային խափանման միջոցով փոխարինելու համար աշխատանքներ են տարվում։ Պրոբացիոն համակարգի ներդրման համար էլ առաջիկայում 50 էլեկտրոնային սարք կներկրվի Հայաստան։ Երկու տեսակի սարք կարող ունենալ՝ մեկը տնային կալանքը կամ իրականացնելու համար, մյուսը ընդհանրապես անձի գտնվելու վայրը եւ վարքագծի նկատմամբ փոփոխություն սահմանելու համար։ Հոկտեմբերի 12-ից 45 ծմա ազատազրկման դատապարտվածներ հացադուլ են հայտարարել իրենց գործերի վերանայման պահանջով։ Մենք գիտենք, որ ոչ թե արտադրության նախարարության հետ է կապված այդ խնդիրը, այլ կախված է նախագահականի հետ ուղղակի։ Որտեղ հստակ է, որ նախագահականը Բաղրամյան 26-ը որևէ ցանկություն չունի ծմա ազատազրկվածների հարցերով որևէ փոփոխություն կատարելու։ Հիվանդության պատճառով պատժից ազատվելու համար ծմա ազատազրկման դատապարտված Սողոմոն Քոչարյանի գործն էլ մակագրվել է Երևանի կենտրոն և Նոր Մարաշ վարչական շրջանների ընդհանուր իրավացության դատարանի դատավոր մնացական Մարտիրոսյանին։ Նրա մոտ հայտնաբերվել են հիվանդություններ, որոնք պատժի կրման հետ անհամատեղելի են։ Դատավորը նպատակարմար չգտավ գործի վերաբերյալ որևէ տեղեկատվություն տրամադրել։ Իրավունք չունեմ, էլ կարող ես սխալ գնահատել։ Քանի դեռ Ռուսաստանում տնտեսության վիճակը վատ է, Եվրասիական տնտեսակամիության անդամ մյուս պետություններում ևս առանձնապես լավ չի կարող լինել։ Ռուսական կողմը վճարունակության խնդիր ունի, կամ ուշացնում է վճարումները, կամ նախկին ծավալով գնումներ չեն կատարում իրենց տնտեսությունից կախված, կամ իրենք ասում են, որ մարժան իջեցրեք։ Այդ պայմաններում հայկական, ասենք, կոնյակ, գինի, պահածո արտադրողները, որոնք հիմնական մեր արտանունն են, կամ նույնիսկ թարմրկերի բանջարեղենի, շատ փոքր մարժայով են աշխատում։ Եվ այստեղ իրանք ունեն խնդիր, որ շահութաբերություն չեն ապահովում։ Էկոնոմիկայի նախարարության արդյունաբերության զարգացման վարչության պետի տվյալներով, եթե անդամակցության առաջին երկու ամիսների ընթացքում ունեինք արտահանման 2.5% անկում, ապա այժմ իրավիճակը բարելավվել է։ Ներկայումս հունվար օգոստոսի կտրվածքով ընդհանուր արտահանման աճը արդյունաբերական արտադրանքի մասնախոսքը գնում շուրջ 12% է կազմում։ Արտահանման անկումը պարոն Եգանյանը հիմնականում պայմանավորում է այն սպասողական վիճակով, որն ունեին տնտեսվարողները միության անդամակցության սկզբում։ Արդյունաբերական արտադրանքի արտահանման ծավալների նվազման մյուս պատճառը նրա կարծիքով ևս Ռուսաստանի տնտեսության անկայունությունն էր։ Այժմ արդեն հույս է ներշնչում խմիչքի արտահանման ծավալների աճը։ Արդեն հունվար-օգոստոսի կտրվածքով մենք ունենք 79.3% տեմպ, այսինքն շուրջ 7%-ի չափով կրճատվել է անկումը։ Գործատուների միության նախագահը մեղադրում է նաև Հայաստանի կենտրոնական բանկին, որը արժևորելով դրամը շատ արտահանողների դուրս թողեց մրցակցությունից։ Եվրասիական տնտեսակամիությունում ստեղծված խնդիրներին դիմակայելու համար պարոն Մակարյանը մեկ հիմնական լուծում է տեսնում։ Ռուբլին պետքա դուրս հանել Հայաստանից, որտեղ Հայաստանում ավելորդ
մեծ քանակի ռուբլի կուտակվելով Հայաստանը հայտնվում է ռուբլու զոնայազդեցության տակ։ Հայաստանում վերակառուցման զարգացման եվրոպական բանկի գրասենյակի ղեկավարը կոչ է անում չանհանգստանալ, որ դեռ ակնհայտ չեն միության դրական արդյունքները։ ԵՏՄ-ի հետ Հայաստանի հարաբերություններն ավելի երկարաժամկետ կառուցվածքային փոփոխություն են իրենցից ներկայացնում։ Այստեղ կարևորն այն է, թե որքան արագ ԵՏՄ-ն կկարողանա լուծել տարածքի ապրանքաշրջանառության, ինչպես նաև ազատ ձեռնարկատիրական խնդիրները։ Այլապես հստակ չէ, հիմա Հայաստանը ԵՏՄ ներսում է, թե դրսում։ Պարոն Դևիսը հատկապես լավատեսորեն է տրամադրված Հայաստանի միջոցով Իրանից Ռուսաստան տրանզիտի ծավալների աճի հարցում։ Ինչպես է գնահատում հայ-ամերիկյան հարաբերությունները։ I think they're really good right now. Կարծում եմ, Հայաստանի եւ Միացյալ Նահանգների միջև հարաբերությունները շատ լավ են ընթանում։ Երեկ Գորիսում էի, որտեղ Contour Global ընկերությունը վերագործարկեց Որոտանի հիդրոկասկադը։ Հայաստանի հարաբերության նախագահն էր ներկա։ Սա եւս մեկ անգամ ցույց է տալիս երկու երկրների հարաբերությունների բարձր մակարդակը։ Անցած շաբաթվա ընթացքում այստեղ էր գտնվում Միացյալ Նահանգների պաշտպանության փոխնախարարը, ով բարձր գնահատեց խաղաղապահ գործողություններին Հայաստանի մասնակցությունը։ Մենք Հայաստանում ընդունել ենք Միացյալ Նահանգների եւ Հայաստանի միջև գործընկերության հարցերով պատվիրակության։ Որտանի կասկադի հետ կապված ինչ հետագա այսպես խոշոր ներդրումային ծրագրեր միգուցե հնարավոր լինեն։ They're talking about initial investments of some $50 million and I think it goes up from there. They're going to do a Որտանի հիդրոկասկադի հետ կապված կարող եմ ասել, որ Contour Global ընկերությունը նախնական $50 million ներդրման մասին է խոսում։ Անձնակազմի վերապատրաստման լայնացավ վալ աշխատանքներ իրականացնելու, ինչպես նաև հիդրոկայանի վերազինման աշխատանքներ են կատարվելու, քանի որ դեռևս արկա են խորհրդային ժամանակաշրջանի սարքավորումներ։ Իսկ ինչպես եք վերաբերում դեսպան Միլսի այն հայտարարությանը, թե Հայաստանում առկա կոռուպցիան խոչընդոտում է տնտեսական աճը, վտանգում մարդու իրավունքների պաշտպանությունը, ժողովրդավարությունը եւ անգամ սպառնալիք է ազգային անվտանգությանը։ Yeah, I'm pretty much keeping it to this. I just wanted to say one thing earlier in the week we were asked whether Ambassador Mills' comments reflect Այդ հայտարարությունից հետո մեզ հարցնում են, թե դա դեսպանի անձնական կարծիքն է, թե Միացյալ Նահանգների պաշտոնական դիրքորոշումը։ Դա Միացյալ Նահանգների պաշտոնական քաղաքականությունն է։ Մենք կոռուպցիայի դեմ պայքարում ենք ամենուր, այդ թվում Հայաստանում։ Մենք գոհ ենք Հայաստանի կառավարության հետ այդ հարցի շուրջ համագործակցությունից և ակակոռուպցիոն աշխատանքների ընթացքից։ And we're very pleased with the cooperation we're getting from the Armenian government and from the Anti-Corruption Council. Մոտ երկու շաբաթ առաջ 1500 օրինակ տպականակով լույս է տեսել մեկ հատորյակից բաղկացած հայ գրատպություն եւ գրքարվեստ հանրագիտարանը։ Այն պատրաստելու համար պահանջվել է 3-ից 4 տարի։ Տվյալ հանրագիտարանում ամփոփված է մեր 500-ամյա գրատպության պատմությունը իր բոլոր մանրամասներով։ Հայկական հանրագիտարան հրատարակչության գլխավոր խմբագիր եւ տնօրեն Հովանես Այվազյանը շեշտում է, որ նման հանրագիտարաններ ստեղծելու համար անհրաժեշտ են հսկայական ռեսուրսներ, սակայն այդ առումով իրենք այսօր լավ վիճակում չեն գտնվում։ Մենք ակադեմիական հաստատություն որպես ֆինանսավորվում ենք ակադեմիայի չափանիշներով նախատեսված գումարներով, որը չի ասի, որ հատկապես մեծ է եւ այդ գումարներով կարելի է շարունակել գոյատևել։ Այսօր մենք ոչ միայն պահպանելու, այլև զարգացնելու խնդիր ունենք ըստ էության։ Եվ պիտի ձև գտնել պատասխանատուներին ուղղենք մեր այս խոսքը, ձև գտնել այս մշակույթը պահպանելու եւ զարգացնելու համար։ Պիտի մտածել այս մասին։ Այս մասին պիտի թերևս մտածի առաջին հերթին մշակույթի նախարարությունը, պիտի մտածի գիտությունների ազգային ակադեմիան եւ ավելի բարձր մարմիններ, որոնք լուծում են երկրում ֆինանսական խնդիրներ։ Այսօր Արմավիրի մարզի Արշալույս գյուղի բնակիչները փակել էին Արմավիր Երևան միջպետական մայրուղին, պահանջելով վարկերի ժամանակավոր սառեցում տույժ տուգանքների չեղարկում։ Գյուղացիների պնդմամբ իրենց բերքը, լոլիկը, սմբուկը, լոբին, կաղամբը, խաղողը չեն կարողանում իրացնել, շուկայում գնորդ չկա, մթերողներն էլ հրաժարվում են, իսկ մի քանի կիլոգրամի վաճառքից էլ չեն կարող վարկ մարել, ընտանիք պահել։ Բացի այդ, գյուղացիներից շատերի գյուղ մթերքը այլևս պիտանի չէ, ոչ վաճառքի, ոչ էլ մթերման։ Ճապ են բացիկ, ոչ պեպան չի փոխվելու։ Ինչե վերջ կայնեք, կայներեք, ուրեմ կայնեք։ Շատերը արդեն թողեցին դաշտերը, տոննաներով 30 տոննայով 20 տոններ մարդիկ գնա, մարդը տները ծախի, պատրաստեն, որ այդան 18-ից 24% դրույք է։
Արդեն գիտի կարենան իրաց βέρքը իրացնեն որ կարենան փակեն։ Այսօր սահմանացել են արդեն ժամկետանցի մեջ։ Այսօրվա դրությամբ վարգերը դրեր են վերները չեն զիջեմ։ Օրը 10000 դրամ դուժու տուգանքա գալեմ։ Սրա համար ոնց բդիլնի։ 1 միլիոն եմ կարծե փակեմ, 1 միլիոնը մնացերա։ Չեմ կարան փակեմ։ Գյուղացիների ակցիան ցրելու են եկել ոստիկանության վաղարշապատի բաժնի պետը եւ մարզպետ Աշոտ Ղարամանյանը։ Վերջինս կրքերը հանդարտեցնելու փոխարեն ավելի սրեց իրավիճակը։ Գյուղացիներին ասելով, թե վարկ վերցնելուց առաջ չէին մտածում, որ չեն կարող վճարել։ Քաշեք հանեք։ Հեսա կհանեն։ Քաշեք հանեք, գնանք։ Գնանք։ Եկեք ժողովուրդ, մի հատ բոլորը տեսքով եք։ Գնանք, գնանք ենքում խոսանք։ Հեսա կհանենք, պարոն Ղարամանյան։ Եթե մեկն ու մեկի Շտապ օգնության մեքենա մարտ արա։ Իվաններին մենք բաց թողերենք։ Դե եկեք ենքում խոսենք։ Քեզ գորում ժողովուրդ։ Քեզ գորում, հա։ Ինչ քեզ համար ինչքան, քեզ համար ինչքան եմ։ Միրոբե, քեզ համար ինչքան եմ։ Քեզ գորում եմ։ Քեզ ժողովրդի վրա գորում։ Դե կարո գորնես փոխանակ հարցնում եմ քեզ համար ինչքան աշխատանք։ Միշապ, միշապ պատահեն այսպես անեն։ Ժողովուրդը իրանց համար գոյություն ունի, հանավատ գյուղացի ստրուկա իրանց։ Իմար դիպարի ճարի որ տանեմ հետը փակեմ բաժնի, միշե մի բաժնից դաշտա։ Սա գյուղացով է կարող։ 10 տոնա խափեցի։ Ժողովրդին մուննատով զուննատով գորում։ Ոչ մի գրամ չդունեցին, որ կանեն զանգում գործարան։ Թող ընդունեք, թե ընդունեք։ 4 տոննա ընդունել են ծեր գյուղից։ Սուտ էս խոսում։ Ժողովրդի մասի։ Հենց են գոհ։ Զանգել փորձած մա կարդի մի բարպետ ունենցի։ Խափելը բոլալը ճանկներից ճորակելի։ Եկեք։ Մի ասը քողերը ցանեք։ Խեք ասեմ։ Տարիք, ավտոմբերեք կայնացրեք էստեղ, ասեք 40 դրամ է, եսի դաշտի ծաբրան կբերեմ տամ։ Եթե դες բիզնես կա։ Բխիք ասեմ ցանեք հողը։ Մայրուղին գյուղացիները փակ պահեցին այնքան ժամանակ, միջով մարզպետից մթերումների եւ վարկերի հետ կապված խնդիրների մասին աջակցելու խոստում տվեց։ Մի հեկտար լոլիկը նեխեն դստեր, ընդհանրապես մի հատիկ բանջան կարեց է ծախենք։ Լոլիկը ինչքան լոլիկ ունես հենց հիմա։ 1 հեկտար հենց հիմա։ Էլ վաճարելու ծախելու բան չկա, արդեն ինքը նեխ է նստել։ Հիմա դաշտը ստիա, կարանք ենք տեսեք, հավաքած թափած ծախ։ Վարունգը 9 բերերենք տուն, 1000 բերերենք 9 թափերենք, 1000 բերերենք 9 թափերենք։ Լոլիկը հենց հիմա դաշտը, եթանք տեսեք, հեսա դաշտը ստիղա, եթանք տեսեք։ Ագրոբանկի ղեկավարությանը խնդրել ենք, ովքեր ուրեմն գումարը չեն ստացել, նրանց բանը վարկերի խնդիրը երկարաձգ են։ Իմ աղբերը չի կարող իմ իրա տան փողը վարկա վեկալը տա, բերքը մնացել է։ Ես ու երկու աղբեր տանջվում ենք, որ այդ տան փողը տանք, բայց չեն կարող, բերքն էլ պրծավ, փողն էլ պրծավ, ի՞նչ ո՞նց ենք անելու։ Այսինքն դու վարկը վերցրել ես, վերցնելուց չէիր մտածում կփակես թե չես փակի։ Այս տարի չեն կարող, բերքը մնաց, փչացավ, ո՞նց են կանելու։ Թողան դա էլ վեկալեն, թողան կեթան։ Մեր պետությունը կարող է կարող է կարողանալ լուծել Ռուսաստանին, Ռուսաստանում դոլար ռուբլի հարաբերակցության էս բանը։ Ի վիճակ է լուծել։ Այդ բոլորը սրանից է առաջ եկել։ Ես էլ ասում եմ, բա ի վիճակի չի ղեկավարը մտածում է, բայց այդ ռուբլի լսի այնքան մարդ է փողը վերցրել իր քեֆի համար ծախսել կամ հարսանի քարել, հետո էլ բան։ Հա, սենսներ էլ կան, բայց շատ քիչ։ 1 միլիոնն է Հայաստանից մնացել, 1 միլիոն։ Ինչ։ Էսա ղեկավարության մեխքն է։ Ինչ ես խոսում եմ։ Արշալույսի ճամփեզրին շուկա կա, գյուղացիները ուղեկցեցին ցույց տալով օրերով չվաճառված մթերքը։ Նա ինչ վիճակա դարձը, հա։ 80 դրամով չեն առնում։ Սա նեխեր է, հա։ Լոբին նեխեր է, հա։ Նայ։ Հա։ Դիբարը։ Չանեմ, հա։ Նայ։ Հա։ Ես մարդը ո՞նց վարկը փագի։ Ես ասում եմ՝ տար իմ ծախսերով տանեմ 30 դրամ, եսին որ զավոտ տամ 10 դրամ, 10 դրամ եմ ծի մնա։ Ծրի տանեմ տամ իրանցը։ Միլիոն ու կես պիտի վարկ վաճարը, ու զանգարում են ինձ, ասում են որ պետքա բանի տոկոսի վրա տոկոս գա, այն էլ բարձր գնով։ Ես հետի որ իմ տունն էլ ծախեմ, վաճարեմ, ես չեմ կարող այդ վարկից դուրս գամ։ Ինչի՞ չեն ուշադրություն դարձնում գյուղացու վելը վիճակը։ Արշալույսի բնակիչները ուղեկցեցին նաև իրենց հողատարածքները ցույց տվեցին արդեն սպառման համար ոչ պիտանի մթերքը։ Էսի, էսի որ չի ծախվես, ես մնացի նեխելով։ Խոսեմ, կոլոն։ Էս են նկարը։ Բեր, որ չի ծախվա։ Ծախ, նեխը փչացի գնաց։ Հավաքում ենք, տանում ենք շուկա, չի ծախվում, բերում ենք թափենք ստեղ։ Անի Գևորքյան, Արտուր Խարամանյան, Առաջին լրատվական։ Ա
Անսպասելի ժպիտ եւ ձերք սեղմում սպասված հերուստաբանավեճի ժամանակ դեմոկրատական կուսակցության թեկնածու Հիլերի Քլինթոնը 3 իր էլեկտրոնային նամակների հետ կապված սկանդալի հարցում անսպասելիորեն արժանացավ հիմնական մրցակցի աջակցությանը։ Վերմոնտ նահանգից ընտրված 74-ամյա սենատոր Բերնի Սանդերսը հայտարարեց. Ամերիկացիները հոգնել ու զզվել են լսելով ձեր անիծյալ էլեկտրոնային նամակների մասին։ Քլինթոնը շնորհակալություն հայտնեց Սանդերսին, ապա ասաց. Բայց այս հարցը թերևս միակն էր, որի կապակցությամբ համաձայնություն արտահայտեցին 2016 թվականի նախագահի ընտրություններին ընդառաջ թիվ 1 հերուստաբանավեճին մասնակցող հիմնական թեկնածումները։ Քլինթոնն ու Սանդերսը ջերմ ժպիտներից հետո հակադիր տեսակետներ հայտնեցին մասնավորապես Wall Street-ի կապիտալիզմի զենքի նկատմամբ վերահսկողության և սիրական ճգնաժամի հաղթահարման հետ կապված հարցերում։ Բերնի Սանդերսը կարծիք հայտնեց, թե Միացյալ Նահանգները պետք է տնտեսությունը ծրագրի եվրոպական պետությունների օրինակով, ինչպիսիք են Դանիան, Շվեդիան և Նորվեգիան։ Մինչդեռ Քլինթոնի գնահատմամբ այնին սենատոր Սանդերսն է ասում, չի համապատասխանում իրավիճակին, որում Միացյալ Նահանգներն է։ Բայց մենք Դանիա չենք, մենք Միացյալ Նահանգներն ենք, առարկեց Քլինթոնը, իրեն բնորոշեց առաջադեմ և ավելացրեց. Առաջադեմ, որը սիրում է կատարել իր խոստումները։ 90-ականներին Միացյալ Նահանգների առաջին տիկին Հիլերի Քլինթոնը, որը մեկնաբանների գնահատմամբ ամենաակտիվն է եղել երեկվա բանավեճի ժամանակ, նաև ասաց. Ես կարծում եմ, կարևոր է նաև, որ Միացյալ Նահանգները շատ պարզ դարձնի Պուտինի համար, որ անընդունելի է Սիրիայում ստեղծել ավելի քաոսային իրավիճակ, ռմբակոծելով իօքուտ Ասադի։ Քլինթոնն առաջարկեց Սիրիայի երկնքում ստեղծել թռիչքներից ազատ գոտի։ Սանդերսը պնդեց, դա կարող է հանգեցնել լուրջ խնդիրների։ Բանավեճին երեք մասնակցեցին նաև նախկին նահանգապետ Մարտին Օմելին, նախկին սենատորներ Ջիմ Ուեբն ու Լինքոլն Չաֆին։